Պաշտպանության նախարարի կողմից հաստատված մարտական պատրաստության պլանի համաձայն Ադրբեջանի բոլոր զորամասերում եւ ստորաբաժանումներում ընդնանում են ռազմական տեխնիկան եւ սպառազինությունը շահգործման ամառային ռեժիմի փոխադրման նախապատրաստական աշխատանքներ, կազմակերպվում են անհրաժեշտ միջոցառումներ։ Զորամասերում գործող տեխնիկական սպասարկման կետերում փոխում են ռազմական եւ հատուկ տեխնիկայի շարժիչի յուղը։ Ռազմական տեխնիկան եւ սպառազինությունը շահգործման ամառային ռեժիմի փոխադրման նպատակն է բարձրացնել զորամասերի մարտունակությունը։